Сирила Хенакицнер, шноравор галик нор тарин, тога айс аманоре, дзеземез бери нор хуйс, нор луйс, инчпес ерехханере хекят ев храшкин ен хаватум, мен кел пиди хуйсов, лацват линелов димаворенг айс гал тарин, тога ай лини мез амар баребер, хаутян тари, дзез амар лини арохчутян, урахутян, ев норанур хаджугутсунери тари. Айс анснох ергозата серектвакана баребер мезамар. Мер ханарапетутян хамар хаджох тариер. Менг мер еркида зартарецинг нор шинарутям, норанор навачумнеров, евамена каревора. Каровацан капаовел мер еркри амутангучуна. Каровацан дзергберел какакан аспарезум нор навачумнер. Картесте сарутзе миджазгаин, сксуме халвел, Եվ մենք ընդանում ենք մեր հանրապետության ճանաչման ճանապարով։ Ես մաղթում եմ, որ Աստված մեզ բոլորիս այս նոր տարվա մեջ պահի ապահով, բարեկեցության կարողություն շնորի մեզ բոլորիս։ Եվ ամենակարևորը, մաղթում եմ ձեզ սիրելի իմ հայրենակիցներ, մեծ հույս, մեծ հավատք, Այդ սպասումով կառուցենք մեր ճակատագիրը։ Մեր ճակատագիրը մենք մեր ձեռքերով ենք կառուցելու։ Դա է մեր պարտականությունը։ Ուստի ես սրտանց շնորհավորելով ձեզ բոլորիդ մաղթում եմ Աստվածային մեծ օրհնություն և լույս մեր երկրին, որպեսզի մեր երեխաները ծիծաղով լցնեն մեր այս գեղեցիկ չնաշխարը։ Կապույտ երկինքը միշտ լինի անսասան և խաղաղ։ Մեր ծնողները լինեն հանգիստ, աղոթող և օրհնող մեր ժողովրդին։ Մեր բանակին ամրություն եմ մաղթում, մեր իշխանավորներին իմաստություն, երիտասարդներին էլ կայտար, ավյուն, նորանոր սպասումներով լծվեն ուսման և գործին, որպեսզի մենք միասին այս գալիք տարվա մեջ կառուցենք մի մեծ հենասյուն մեր ապագա լուսավոր հայրենիքի համար, թող Տերը օրհնի գալիք տարին և ձեզ բոլորիդ իր զորավոր աչի հովանու ներքև պահի ամեն։